Կենտրոնի եթերում անցուդարձն է, սա օրվա ամենահետաքրքիրն ամբողջացնելու ժամն է եւ այսպես առաջիկա օպերներին մամուլի եւ սոցցանցերի թոփ թեմաներն են՝ ուշագրավ նորություններն ու սկանդալները բարի երեկոմ։ Իրանցում ազգերությամբ սահմանային սյուներ են ավելացել տեսանյութը, որտեղ զինծառայողը հսկում է տարածքը, հրապարակել է լրագրող Անի Գևորքյանը։ Դե կարող եք տեսնել հենասյունը եւ թե ինչ է գրված։ Տեսակ փակվեց։ Իրանց գյուղում կրքերը թեժացել են սահմանազատման հետևանքով ադրբեջանական կողմին անցնող 4 շինություններից մեկի վագոն տնակի սեփականատիրոջը հորդորել են ազատել տարածքը։ Մի բնակիչ էլ փորձել է կրակի տալ իր հողակտորի մի մասը, այն ադրբեջանական կողմին է անցնում։ Անկարան լիովին աջակցում է Բաքվին հայ-ադրբեջանական բանակցություններում, հայտարարել է Թուրքիայի արտգործնախարարը։ Ֆիդանը դրական քայլ է որակել 4 գյուղերի վերադարձը Ադրբեջանին, ինչպես նաև Ալմաթիում Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարների հանդիպումը։ Ավելի քան 9.5 միլիոն դրամ է հատկացվում Կիրանցում նոր ճանապարհի կառուցման նպատակով նախահաշվարկային փաստաթղթերի եւ փորձաքնության ծառայությունների ձեռքբերումը հրատապ իրականացնելու համար։ Կառավարությունը որոշել է գործողությունն իրականացնել 1 անձից գնման տարբերակով, իսկ այսօրվա նիստում Փաշինյանը դարձյալ հիշել է դպրոցի ծորակի եւ սալիկի պատմությունը։ Օրինակ ոչ մեկ Իրանստանը աթոռի վրա իր անունը դանակով չի գրում, չէ՞։ Ես չգիտեմ տենց դեպք։ Հա, ես անկեղծ ոչ մեկի, ոչ միտեղ չեմ հանդիպել այդպես բան, որ մեկը, ասենք, դանակով իր անունը սենց սեղանի վրա կամ բանի վրա, աթոռի վրա գրելա։ Բայց տասնյակ դպրոցներում, բաներում, հավասարաններում մենք տարբեր անուններ ենք տեսնում, որ դանակով սենց ինչի հետաքրքիր բան է, այն ինչի, ասենք, օրինակ, ձեր տանը ինչի՞ չես գրում։ Եթե դա իր մեջ խոր իմաստ կա, տանը կամ պատին։ Չէ, երեխեք նկարել սովորելու համար, հա, բայց աթոռի վրա ոչ մեկ դանակով բան չի անում։ Ընդ որում հետաքրքիր այդ նույն բաներ եկեղեցիների պատերին, պատմամշակութային հուշարձանների պատերին, ոչ մեկ իր տանը բան չի անում, դանակով չի գրում, դրան վրա, ասենք, ենթադրենք, ես ինչն ու ես ինչը 1900 բանին, ասենք 2016 թվականի ապրիլի 8-ին ստեղ տոլմակերան, ասենք, տանը, բայց ասենք, չգիտես ինչի, եկեղեցու կամ որևէ այլ բանի վրա այդ գրում են։ Սրանք, գիտեք, նյութեր են, որոնք սենց ասում ենք, ծիծաղում ենք, բայց ի վերջո սրանք բան են անում, ինչ որ վարվելակերպ են, մենք իրոք պետք է հասկանանք ինչն է պատճառը սրա։ Սահմանազատման գործընթացին է անդրադարձել զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետը Օնի Գասպարյանը, այսօր նա հարցաքնության է եղել հակակոռուպցիոն դատարանում, ինչից հետո պատասխանել է լրագրողի մի քանի հարցի։ Հետո ասել եք, որ դեմ եք այս ամեն ինչ որ կատարվում է եւ որ պայքարելու եք, սակայն ռազմական պայքարում։ Ո՞վ ասում որ չեմ պայքարում։ Այդ այն կուզում հասկանալ, ինչ ձեր պայքարը միայն գողություն հայտնվելով չի։ Ինչ որ անհրաժեշտ է, ես կատարում եմ, ինչ նպատակարման եմ գտնում անում։ Միանշանակ համաձայն չեմ, ինչ որ կատարվում է, եւ գտնում եմ, որ սահմանազատում չի կարելի որակել միակողմանի զիջումները, մնացածը գտնում է։ Բագրատ Սրբազանը հայրենադարձների հետ հանդիպման ասել է, որ դեմ չէ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացին, թող լինի խաղաղություն, բայց օրենքով լինի։ Նա նկատել է, որ այժմ չի խոսվում թշնամու կողմից 2 տարի առաջ գրաված հողերի մասին, փոխարենը խոսվում է 90-ականների տարածքներից, արդյունքում քանդվում է երկրի ամենապաշտպանված բնակիցը։ Մենք ասել ենք, որ խնդիրը, այո, սահմանափակ իմաստով Տավուշի մեջը,
բայց լուծումները հայության ձեռքի մեջ են, Երևանում են, ուրիշտեղ չեն լուծումները։ Գործընթացը մենք չենք հնարել, ժողովուրդ ջան, այլ գործընթացը տեղի է ունեցել որպես հետևանք մեր մեծ պարտության, որը այս իշխանությունների ձեռքի գործն է։ Ադրբեջանի վարչակազմը տևական ժամանակի ապամոնտաժում է Ստեփանակերտի բնակելի շենքերը, տարածված տեսագրություններից երևում է, որ մայիսի սկզբին քանդվել է մի ամբողջ թաղամաս և քաղաքային ավտոկայանը։ Հայկական բանկերի անունից տարածվող հավելվածները չներբեռնեք, եթե դրանք հենց պաշտոնական մարքեթից չեն, մեդիա փորձագետ Սամվել Մարտիրոսյանն է զգուշացնում։ Նրա խոսքով Հայաստանի վրա շատ լուրջ ալիք է գալիս կապված բանկային վիրուսների հետ։ Հրաչ Աղևոնդյանն ազատ է արձակվել դատականիստերի դահլիճից հիմնավոր կասկածի բացակայության հիմքով։ Դատավոր Դավիթ Արղամանյանը մերժել է վարույթն իրականացնող մարմնի Սպիտակցի Այկոյի որդուն կալանավորելու միջնորդությունը։ Նրան ձերբակալել են իշխանությունը զավթելու նախապատրաստության մեղադրանքով, ինչն անձամբ Աղևոնդյանն ու պաշտպանները աբսուրդ են համարում։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը Բագրատ Սրբազանին հանդիպելու ցանկություն չունի, նա այս մասին լրագրողներին է հայտնել։ Նաև անդրադարձել է հարցին, թե ինչու է աշխատանքից ազատվել անվանի բժիշկ Սամվել Դանելյանը։ Պան Դանելյանի աշխատանքային պայմանագիրը արդեն վաղուց լրացվել է եւ նրա հետ կնքել է։ Դե եթե դուք ավելի լավ գիտեք պատասխանը, դուք երևի ասեք։ Նրա հետ կնքվել է ժամանակավոր պաշտոնակատարի ժամկետային պայմանագիր, որը մի քանի օր ավելի շուտ է ընդհատվել, ելնելով կենտրոնի կառավարման նպատակահարությունից։ Որն է այդ նպատակահարությունը։ Այլ ավելբան ասելու կարիք չեմ տեսնում։ Բանկային բարևելը խթանել է այդ նպատակահարմարությունը։ Հիմա ոչ։ Վստահ եք, այսինքն ցանկացած բուժի աշխատողների ձեր նախարարության աշխատակիցները կարող են օրինակ մոտենալ այդ շարժման որևէ մասնակցի, այդ թվում առաջնորդին բարևել ողջագրվել հետը։ Ինքներդ մոնիտորինգ արեք, հարցրեք եւ պարզաբանեք այդ հարցը։ Բագրատ Սրբազյանը ասում է, սա համեր աշխության շարժում է, պատրաստ է ԿՊԱ-ականների հետ հանդիպել, դուք կհանդիպեք Բագրատ Սրբազյանին։ Ոչ, իհարկե։ Ինչի պիտի հանդիպեմ։ Համերաշխություն հայտնի ձեզ օրնա։ Ես չգիտեմ ինչ է հայտարարում, ինչ համերաշխություն ու միջև։ Դրա համար հանդիպման որևէ նպատակ Վլադիմիր Պուտինը Բահրեյնի պատվիրակության անդամներին օգնել է օգտագործել թարգմանչական սարքը։ Ահա տեսանյութը։ Ինչ են գրել թերթերը մայիսի 23-ին, միասին թերթենք մամուլի էջերը։ Հրապարակը գրում է Կիրակի մայիսի 26-ին հանրահավաքի նշանակված, որտեղ Տավուշը անուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանը ներկայացնելու է հետագա գործողությունների ծրագիրը, հայտարարելու է ակտիվ գործողությունների շրջափուլ սկսելու մասին։ Հանրահավաքին ընթերցի իշխանությունն անհանգստացած է հնարավոր զարգացումներից, հասկանում են, որ կարող է ամեն ինչ ընթանալ իրենց համար անկանխատեսելի, անվերահսկելի սցենարով, ուստի փորձում են բոլոր մեթոդներով վարկաբեկել շարժումը։ Օրեր շարունակ Սրբազանի եւ շարժման դեմ ԿՊՇ-ին Փաշինյանը ամբողջ երեկոն նվիրելով Սրբազան շարժմանը։ Բոլոր միջոցներով փորձելու են նվազեցնել Կիրակի օրվա հանրահավաքի մասնակիցների թիվը։ Հատկապես աշխատում են արցախցիների վրա, նրանց սպառնում են, եթե մասնակցեք, լավ չի լինի ձեզ համար։ Հրապարակը գրում է. Տավուշը հանուն հայրենիքի շարժման մեր աղբյուրները վստահեցնում են, որ շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանը վարչապետական մարմաջով չի տարապում եւ չի ուզում թեկուզ ժամանակավոր վարչապետ դառնալ։ Մինչ նա տեխնատության շուրջ քաղաքական դաշտի ձեռք բերած կոնսենսուսը քննարկվել են մի շարք անուններ, ընդ որում թե քաղաքական դաշտից, թե հոգեվոր։ Մասնավորապես Արման Թաթոյանի, Գրիգորի Խաչատուրովի, Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Աջապահյանի եւ այլոց անունները։ Սակայն քննարկումների ընթացքում որևէ տեխնատուի շուրջ լայն կոնսենսուս չի ձևավորվել։ Պարզվել է, որ միայն Սրբազան անձի հետ կապված չկան տարաձայնություններ, ուստի նա ստիպած է եղել համաձայնել իր առաջադրմանը։ Ժողովրդում կարդում ենք, Հայաստանի Հանրապետության պետական պարտքը 2023 թվականի հուլիսի վերջի դրությամբ կազմել է մոտ 11 միլիարդ 352 միլիոն դոլար։ Ինչպես ցույց են տալիս ֆինանսների նախարարության տվյալները, այս տարի ապրիլի 30-ի դրությամբ պետական պարտքը հատեց 12 միլիարդ դոլարի շեմը, դառնալով 12 միլիարդ 70 միլիոն դոլար։ Սա ռեկորդային թիվ է, սակայն վատառումով ռեկորդային այն ողբալի ցուցանիշ է Հայաստանի Հանրապետության համար։ Վզեպ տարեկան հանդիպման գործարար համաժողովի եւ ֆորումի ընթացքում, երբ օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնը
ելույթ ունեցավ Նիկոլ Փաշինյանը, հայտարարեց, որ Հայաստանը գրանցել է 30% տնտեսական աճ։ Ըստ տնտեսագետ Թաթուլ Մանասերյանի, այս երևույթը տնտեսության մեջ անվանում են փրփուր, և փրփուրների ավելացմամբ տնտեսական աճով հպարտանալ պետք չէ։ Ստացվում է, որ փրփուրներից կախված Նիկոլ Փաշինյանը, որը նախկիններին մեղադրում էր պետական պարկի հաշվին հարստանալու մեջ, այսօր և մասնատում է Հայաստանը և կուտակել է ահռելի պետական պարկ ու շարունակում է կուտակել միաժամանակ հարստացնելով թիմակիցներին։ Ժողովուրդը գրում է, ԱԺԿ փոխմբակցության պատգամավոր Արփի Դավոյանը նախագիծ է ներկայացրել խորհրդարան, որով ցանկանում են ընդլայնել գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի լիազորությունները, որպեսզի նա այսուհետ կարողանա քննիչին փոխել գործի վարույթից։ ԿՊ շրջանակից անանուն մնալու պայմանով երեք պատմեցին, որ ԿՊ պատգամավոր Արփի Դավոյանին այդ նախագիծը ներկայացնելու հանձնարարությունը տվել է գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը։ Ժողովուրդ օրաթերթը դիմեց գլխավոր դատախազություն, որտեղից պատասխան դատախազի խորհրդական Լուսինե Մարտիրոսյանը հայտնեց. Իրականության հետ աղերս ունեցող և մտածածին դուրերը որ դատախազությունը չի մեկնաբանում։ Բայց փաստ է, որ ԱԺԿ պետաերական հանձնաժողովի ապա և լիա գումար նիստերի ընթացքում դատախազի տարեկան հաղորդումների ժամանակ Դավոյանը շնորհակալությունների տարափ էր հորդեցնում Աննա Վարդապետյանի հասցեին։ Եվ այդ շնորհակալություններից հետո ԱԺԿ հնարքմանը ներկայացվեց դատախազին ձեռնտու նախագիծ նույն Դավոյանի կողմից։ Արտակարգ դեպք Մեքսիկայում նախագահի թեկնածու Խորխե Մեյնեսի նախընտրական քարոզարշավի ժամանակ հանրահավաքի ընթացքում փլուզվել է բեմի վրայի դեկորատիվ պատը, կա 9 զոհ։ Եղանակ մայիսի 24-ից 26-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում ինտենսիվ, հնարավոր է նաև կարկուտ, ջերմաստիճանը կնվազի մինչև 6 նիշ։ Այսօրվա անցուդարձն այսպիսին էր, ցտեսություն։